Տավուշի մարզի առաջապահ դիրքեր տանող ճանապարհը քարքարոտ է ու դժվար անցանելի, բայց ոչ ռազմական մեքենաների համար, հայկական բանակի ինժեներական միտքն այս վտանգավոր տեղանքի համար եւս լուծումներ է գտել։ Ճանապարհը թշնամու տիպուկահարի եւ խոշոր տրամաչափի գնդացիրների կրակային տեսադաշտից դուրս է։ Բերդի տարածաշրջանի սահմանակից ադրբեջանական Ալիբեյլի եւ Հաջի Ալի գյուղերն են։ Սրանք օր ու գիշեր մարտական հերթապահություն իրականացնող մեր տղաների դիտակետում են։ Հետախուզական տվյալների տիրապետող զինվորականները վստահեցնում են, ի տարբերություն մեր գյուղերի բնակիչների, ադրբեջանցիներն ահաբեկված են։ Ադրբեջանական հեռուստատեսության ռեպորտաժն է Ալիբեյլի գյուղից։ Ներքին կարմրախփյուրի գնդակոծմանը հայկական ստորաբաժանումները պատասխան կրակով են պատժում։ Գյուղում խուճապ է, ադրբեջանցիները պատսպարվում են նկուղներում։ Այս դեպքից հետո ռազմաճակատի հյուսիսարևելյան հատվածում կրակը հայկական բնակավայրերի ուղությամբ խիստ նվազել է։ Ըստ որոշ տեղեկությունների, Ալիբեյլիի և Հաջի Ալիի բնակիչները նամակով դիմել են Իլհամ Ալիևին, խնդրելով սանձել ադրբեջանցի զինվորականներին, որոնց հրահարած գործողությունների արդյունքում խիստ տուժում են իրենց գյուղերը։ Դիմումը կարծես բավարարվել է։ Գյուղացիներն իրենց տներում պահելու և խուճապային տրամադրությունները մեղմելու համար առաջնագծի այս հատվածում ադրբեջանցիները պատ են կառուցել, որը ոչ տակտիկական, ոչ էլ ստրատեգիական խնդիր լուծել չի կարող։ Գտնվում ենք Տավուշի մարզի սահմանամերձ ամրոցներից մեկում, մեր թիկունքում ադրբեջանական Ալիբեյլի և Հաջալու գյուղերն են։ Անցած տարվա օգոստոսյան թեժ շրջանում, երբ թշնամին կիսապատերազմական գործողություններ էր նախաձեռնել, այստեղ հակառակորդը որոշակի պաշտպանական աշխատանքներ է կառուցել։ Ինժեներական աշխատանքներ են իրականացվել, այստեղ պատ է շարվել, սակայն մեր զինվորականները վստահեցնում են, որ դա ոչինչ չի փոխում։ Ցանկության դեպքում, երբ թշնամին որևիցե թշնամական գործողության կդիմի, մեր տղաները պատժելու են։ Ռազմաճակատի այս հատվածը հսկող մեր զինվորականները վստահեցնում են, իրավիճակն ամբողջովին հայկական զինված ուժերի վերահսկողության տակ է։ Թշնամու կողմից դիվերսիոն ներթափանցման փորձեր երբեմն լինում են, բայց մեր տղաների զգոնության շնորհիվ արագ կասեցվում են։ Անձնակազմում բարոյական հոգեբանական վիճակը կայուն, իրենց առջև դրված մարտական խնդիրը կատարում են վստահորեն, հաջողակի կրակոցներ լինում են։ Համարժեք պատասխան ենք տալիս։ Թիկունքի հանգիստ քունն ապահովող առաջնագծի տղաներն իրենց գործի գիտակն են։ Ծառայությունն իրականացնում են փառք ու պատվով, և որ շատ կարևոր է, մեծ սիրով։ Միհրան Հակոբյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։